İpana'nın ayrıca sürüngar harin asken araştırdığını sırayın meç. Herkeli nakalara yeni kılkavaraz badgirak tüyü yer oraya başlamak ve açarıkçı ama dikkatli bir İpana'nın Yunifili ay kağaba ujerun açarıkçı yer İpana'nın bedeliye şaşırmaklarını aşkadan kayın hantı bunda ulanalı havar. Ay sonra sireli derganer işe dağili orbanı İpana'nın ayrıca namlar. Vorovede Ağam gıntunir hayrini bedeceğim başkan uçan nakarara. Artsakhyan baykari huri ev suri kober ansaz varsas icam başvuradara. Tor kiç araç harkan kir durku madusanets tipana da uçan başkan uçan campun zovaz hayo kineru kuşak otobin. Ayşor hansır açan uçan tu kırnak vganınlar gazmanger bu gensuna gaz kavuti arazat batkerin. Destelon kavuti askayın pasarakakan yanki gegabarman ıtvaz այս կամ մեծատիներ գայացուցիչներ, որոնք եկած են ողջունելու ձեզ և ըսելու, թե երեք կմնան պատնեշի վրա, հայրենիքին հետ, հայության համար։ Բազմաթիվ մարդը հրավերներ ուտեմ հանդիման գաղտնած են այսօր Հայաստանն ու Արցախը։ Հայոց ցեղասպանության հայրամյակի ոգևորումներում ընդառաջ, եթե համայն հայության ուժերում հարաբերակցություն դառնան և ամրապնդման գարիքը կսկսվի, ճշտամին ճիղճի խնայել Արորիա իր սարքանքներով մեր ուժերը չլադելու։ Սահմանային լարվածությունները, զինատատարի մտահոգ չխախտումները և առհասարակ չհայտարարված պատերազմի նախանշանները կմտահոգեն բոլորս։ Ճշտամին խոսի ուժի լեզվով, կգործե բարոյական և քաղաքակրթական տարբեր արժեշապելով, որոնք լրջորեն կընդգրկեն արցախյան հաղթանակում նվաճված խաղաղությունը։ Այս կասության մեջ բոլորիս հայաստանը սևերած կմնան հայոց քաչարի բանակին, որովհետև կհավատան, թե ինչքանով դժվարանալ պայմանները, հայոց բանակը կհանդիսանա պաշտպան ու երաշխի կմեր պետականությանը, իսկ պետականությունը կմնա գլխավոր ապավենը մեր գոյատևման։ Հայոց բանակը մեր պետականության մեծագույն հարստություններն մեկն է։ Հայոց բանակի շնորհիվ կապահովի մեր պետության անվտանգությունը, մեր ժողովրդի խաղաղ և ստեղծագործ կյանքը։ Մենք հզոր ենք, եթե մեր բանակը հզոր է։ Մենք ամբարձելի ենք, եթե մեր բանակը համահայկական ուշադրության առանց կարծիքս ենք։ Հայոց բանակը մեր հպարտությունն է ու մեր արժանապատվությունը։ Մենք կխոնարհենք հայոց բանակի անտիր զորություններով դիմաց և իբրև ասկային արժեք ձայն կներադրենք ամեն նկատառումը վեր։ Իմ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել պաշտոնական այցով և այս Սուրբ Խորանի ներքո այսքան մեծ ճանաչված մարդկանց շրջանակում ներկայացնել այն խնդիրը, որի շուրջը ես այսօր առաջին անգամ գտնվում եմ Լիբանանում, մի երկրում, որը որ մեր շատ հայրենակիցների համար Հայաստանի Հանրապետության հետ մեկտեղ դարձել է երկրորդ հայրենիքը, որովհետև տարիներ առաջ, 100 տարի առաջ ցեղասպանությունից մազապուրց պրծած մեր հայրենակիցների նա ընդունել է իր ջերմ գիրքը և նաև մնացած բոլոր ժողովուրդների հետ միասին հավասար պայմաններ ստեղծել, արարելու, աշխատելու, գործելու, նույնիսկ պետական կառավարման համակարգում, ուրեմն ազգային ժողովում ունենալ ներկայացուցիչներ և ներկայացնել հայ ժողովուրդը։ Եվ նաև իմ համար մեծ պատիվ է, որ Լիբանանի հայկական համայնքը աշխարհասփյուռ մնացած բոլոր հայկական համայնքների հետ մեկտեղ իր գործունեությունն է ծավալում Հայաստանի Հանրապետության զարգացման համար, հայ ժողովրդի ընդհանուր զարգացում ապահովելու համար և որպես առանձին համայնք նա հանդիսանում է որպես օրինակելի համայնք, այստեղ ծավալվող բոլոր միջոցառումները, ծրագրերը օրինակելի են, հրապուրիչ են և մենք կարող ենք նաև ասել, որ մնացած երկրների հայությունը շատ դեպքերում ռմ Լիբանանի հայությունից օրինակ է վերցնում։ Այս այցը համապատասխանում է նաև այն կարևոր խնդրին, որը որ մեզ ամենաշատն է ուզում և ամենաշատն է մտահոգում, դա հայոց ցեղասպանության հարյուրամյա տարելիցն է և քիչ առաջ ինձ հարցազրույցի ժամանակ ասաց հարց տվեցին, որ ինչ պատգամ եք ուզում հղել լիբանանյան հայկական համայնքին հայոց ցեղասպանության տարելիցի շրջանակներում։
Ես պատասխանեցի, որ ես չեմ որ հայ համայնքի եւ ընդհանուր առմամբ հայությանը պետք է եղեմ այն պատգամները, որը որ յուրաքանչյուր հայի սրտում է իր ամբողջ կյանքի ընթացքում։ Յուրաքանչյուր հայի ապրած ճանապարհի, ապրած պատմության մեջ է, որը որ ինքը լսել է իր պապերից, իր հայրերից եւ իր մարմնի վրա զգացել։ Սա դրա համար իմ այստեղ լինելու երևի թե միակ պատգամը այն է, որ բանակի ղեկավարի ներկայությունը կհուշի հայ ժողովրդին, որ եթե այն ժամանակ տարիներ առաջ, 100 տարի առաջ մենք ունենային հզոր բանակ, ապա ցեղասպանությունը իհարկե չէր լինի, մենք կարող էինք պաշտպանել մեր ինքնությունը։ Դրա համար հայկական բանակի ուրեմն ներկայությունը դա թույլ կտա, որպեսզի հետագայում մենք մեր անվտանգությունը կարողանանք չափազանց բարձր մակարդակի վրա հասցնել։ Հայոց ցեղասպանության մասին ես շատ երկար չեմ ուզում, բայց ուզեի այստեղ մեր մեծանուն ռազմական գործիչներից մեկի խոսքը հնչեցնել, որ այսպես արտահայտվեց, որ մեզ սպանեց ոչ թե թուրքը, այլ մեր տկարությունը թուրքի ձեռքով։ Եթե այն ժամանակ մենք լինեինք ավելի շատ համախմբված եւ ավելի շատ մտածեինք անվտանգության մասին, ապա չէր լինի այս խնդիրը։ Բայց իրականության հետ մենք պետք է այսօր համակերպվենք, որովհետեւ իրոք մեզ շրջապատող քանակությամբ մեծ ազգերի հետ ուրեմն մրցելը այն ժամանակվա համար չափազանց դժվար է եղել։ Իսկ հիմա այդ խնդիրները մենք լուծում ենք ոչ միայն հայկական բանակի, այլ այդ խնդիրները մենք լուծում ենք նաև Հայաստանի Հանրապետության տարածքում Ռուսաստանի Դաշնության ուրեմն զորախմբի հետ անվտանգության ապահովման խնդիրներում, որովհետև այդ զորախմբի առկայությունը ապահովում է նաև անվտանգությունը Թուրքիայի տարածքից։ Պետք է ձեզ տեղեկացնեմ, որ մեր ամբողջ անցած ճանապարհը հայկական բանակի, թեկուզ եւ մենք 23 տարեկան ենք, բայց 23 տարվա ընթացքում հիմքում մենք ունենք մեր ամբողջ մեզ պատմությամբ փոխանցված ռազմական գիտության այն հենքը, որը հնարավորություն տվեց կարճ ժամանակահատվածում այդ ամեն ինչը ապահովել։ Եվ եթե մենք այսօր տարածաշրջանում մրցում ենք տարբեր երկրների հետ, գոնե Ադրբեջանի հետ, հայկական բանակը որևիցե մի խնդիր չունի։ Այսօր հայկական բանակը կազմավորված լինելով Արցախյան գոյապայքարի ընթացքում եւ այնուհետեւ ապահովելով իր զարգացումը, կազմ հաստիքային ապահովման առօրյա գործունեությունը ծավալելու, համապատասխան պաշարներ ստեղծելու 94-ից մինչև 2000 թվականը, այդ է այնուհետև 2000 թվականից ապահովելով որակական առաջընթացը մինչև 2007 թվական, իսկ 2008 թվականից մինչև հիմա, որ մենք անվանում ենք բարեփոխումների ժամանակահատված, մենք տարածաշրջանում մրցունակ ենք, դեռ ավելին հաշվի չենք առնում այն քանակական առավելությունները, որ ունեն մեր հարևանները, թե մարդկանց մեջ, թե սպառազինության մեջ մենք մեր անվտանգությունը կարողանում ենք ապահովել, թե Արցախում, թե Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում մեր զինվորները իրենց հմուտ հրամանատարների հրամանատարությամբ, համատեղ աջակցության գործունեությամբ հերոսություններ են կատարում, թեկուզ նաև շատ դեպքերում կյանքի գնով, բայց այն ամենայնիվ ապահովում են Հայաստանի Հանրապետության խաղաղ արարում։ Դուք երևի թե ինձնից ավելի լավ գիտեք, հայ ժողովրդի պատմությունը երբևիցե դյուրին չի եղել։ Միշտ եղել ենք պայքարի մեջ, միշտ եղել ենք ինքնապաշտպանման միջոցառումների մեջ։ Եվ այսօր էլ, երբ այդ ինքնապաշտպանական տարբեր գործողությունների, մարտական գործողությունների ժամանակ մարդիկ իրենց կյանքն են տալիս, կարծում եմ, որ յուրաքանչյուր անձնավորություն այդ նեղ պայմաններում, նեղ ժամանակահատվածում երբևիցե չի ափսոսում, որ ինքը իր կյանքը տալիս է մեր հայրենիքի ապագան ապահովելու համար։ Միայն մեզ, ովքեր որ ապրում են, արարում են, իսկ երկրագնդի վրա որևիցե մի ազգ
չի կարող առարել առանց պայքարի, առանց ուրեմն առանց զորողությունների, առանց հերոսների, ես կորուստներ չեմ ասում, որտեղ մենք չենք կորցնում, մենք իրականության մեջ գտնում ենք այն հերոսներին, ովքեր որ փրկում են մեր ազգի պատվություն, արժանապատվությունը, ովքեր որ փրկում են բանակի պատիվը, ովքեր որ նաև ազգային միաբանման, ազգային համախմբվածության և միասնականության ու հանդուրժողականության պայմաններ են ստեղծում։ Սա է մեր ապագան, որ մենք կարող ենք այսօր ունենալ։ Եթե խոսքը գնում է հարյուրամյա ցեղասպանության միջոցառումների մասին խոսելուց, իհարկե հիշատակի ուրեմն շնորհակալական այն երկրներին, ովքեր որ ընդունել են հայոց ցեղասպանությունը, առաջին դիրքերում նաև պետք է լինի Լիբանանը, Լիբանանի պետականությունը, Լիբանանի ժողովուրդը, ով ընդունել է հայոց ցեղասպանությունը։ Բացի դրանից այս մեր միասնական պայքարը պետք է տանի դեպի ցեղասպանության ժխտողականության և անկասկած հայ ժողովրդի համար պետք է վերածննդի ժամանակահատված հանդիսանա։ Հարյուրամյա տարելիցով մենք չենք ավարտում մեր պայքարը, այլ ընդհակառակը մեր պատմության մեջ նոր էջ ենք բացում, որպեսզի հաստատուն քայլերով ավելի արագ կերպով կարողանանք առաջ տանենք մեր խնդիրը։ Կարծում եմ, որ այսօրվա պատարագը, որը տեղի ունեցավ Վենետիկում, ուրեմն Հռոմի Պապի և հայոց կաթողիկոսի ներկայությամբ և հնչեցված այդ հարցերը, որոնք որ հաստատակամորեն ևս մեկ անգամ ապացուցում են ցեղասպանության առկայությունը, տանում է դեպի հենց այդ խնդիրների իրականացմանը։ Եթե այսօր մի քանի բառով արտահայտված ես լինեմ հայոց պետականության և նրա կազմում հայկական բանակի կազմավորման ընթացքի մասին, պետք է ասեմ հետևյալը, որ ես անձամբ միջև պետական գործիչ դառնալու փորձել եմ վերլուծել և հասկանամ, որն է գոնե այն ամենակարևոր մեկ պատճառը, որը բերել է նրան, որ ինչ-որ մի ժամանակահատվածում մենք տկար ենք եղել և սփռված ամբողջ աշխարհով մեկ։ Ես եկել եմ այն եզրակացության, որ մենք վտանգի պահին միասնական ենք, բայց խաղաղ պայմանները ոչ լիարժեք ենք օգտագործում ապագա սպառնալիքներին դիմագրավելու համար։ Բայց մեր պատմության, գոնե այս վերջին հայ ժողովրդի նորօրյա պատմության ժամանակահատվածը ցույց է տալիս, որ Հայաստանում բոլորիս աջակցությամբ, ոչ միայն հայ ժողովրդի Արցախի, այլ նաև ողջ հայ ժողովրդի աջակցությամբ մենք ստեղծել ենք պետություն իր իշխանության բոլոր թևերով և այդ պետությունը այսօր իր զարգացումն է ապահովում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի և նրա նաև գործընկերների գլխավորությամբ։ Եվ ամենակարևորը, մենք ստեղծել ենք անվտանգային համակարգ և այդ անվտանգային համակարգում առաջատար դերակատարություն ունեցող հայկական բանակը, ով վստահաբար հաստատուն քայլերով գնում է դեպի առաջընթաց։ Հայկական բանակի համար սկզբունքները և գործողությունները միայն ու միայն հարձակողական սկզբունքի վրա են հիմված։ Նշանակել նպատակակետ ունենալ հեռանկարային առումով եզրակից և հաստատական հարձակողական սկզբունքով գնալ դեպի առաջ։ Եվ դա է պատճառը, որ այսօր հայկական բանակը պատվելի է և հարգելի է ողջ հայության համար, ընդ որում նաև Լիբանանահայության մեջ։ Հայկական բանակը իր առաջատար դերն ունի պետական կառավարման համակարգում, ոչ միայն որպես տեղում չդոփող, այլ զարգացող հայկական բանակ։ Եվ նաև առաջատար իր բոլոր սկզբունքներով, որպես պայքարող, արդարություն, ազնվություն հաստատող, կոռուպցիոն, կաշառակերության ռիսկերի դեմ պայքարող բանակ, որը որ մենք շատ-շատ ոլորտներում այսօր կարողացել ենք իրականացնել։ Ամենակարևորը, հայկական բանակը այսօր մարդակենտրոն բանակ է, այլևս հայ զինվորը ոչ թե ռեսուրս է օգտագործման համար։ Հայկական բանակը մարդակենտրոն բանակ լինելով ապահովում է հայ զինվորի համար ոչ միայն դաստիարակման կամ վերադաստիարակման, այլ նաև զարգացման համար պայմաններ, որ ինքը ավարտելով բանակում ծառայությունը, այլևս իր տեղը պետք է զբաղեցնի Հայաստանի Հանրապետության հասարակության մեջ քաղաքացիների շարքում, իսկ ովքեր որ բանակում ծառայել են, նրանց համար ավելի դյուրին է
առօրյա գործունեության ընթացքում բոլոր դժվարությունները հաղթահարել եւ մաս դառնալ հայ հասարակության համար։ Եվ անկասկած խոսելով մեր ընդհանրական ուժերի մասին, միասնական խնդիրների իրականացման մասին ես նաև վերջին ժամանակներս հայ բարեգործական ընդհանուր միության շրջանակներում հանդիպումներ են ունեցել նաև մեր կենտրոնակայանում, պաշտպանության նախարարությունում եւ իմ խոսքը ավարտել եմ 4 բանաձևերի այս արտահայտման իմ պատկերացմամբ եւ ես այսպես եմ պատկերացնում եթե մենք ուզում ենք որպեսզի մեր ապագան լինի անվտանգ եւ զարգացող ապա հայկական Հայաստանը այսօր պետք է եւ հայ ժողովուրդը այսօր պետք է լինի կամ ժողովուրդ բանակ կամ բանակ ժողովուրդ հասկացության երբ որ Հայաստանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահին հարց տվեցին թե որքան է Ղարաբաղի բանակի քանակը նա ասաց ուղիղ այնքան որքան որ ժողովուրդը ապրում Լեռնային Ղարաբաղում 150,000 եւ ընդունելով իմ գործընկերոջ Բակո Սահակյանի այդ խոսքերը դրան ես ավելացրել եմ նաև հետևյալը 150 Հայաստանում 3 միլիոն, իսկ ամբողջ աշխարհում 10 միլիոն, իսկ նաև եթե հաշվի առնենք շատ-շատ ծպտյալ հայերի առկայությունը նաև մի քանի երկրներում, որ այսօր նաև ուրիշ այլ դավանանքի ընդունված մարդիկ նույնիսկ այլևս չեն լռում, այլ արտահայտում են իրենց կամքը, որ իրենք հայ են, ապա 10 միլիոնից ավելի հայ կլինի։ Այսինքն մենք պետք է ունենանք 10 միլիոնանոց ժողովուրդ եւ 10 միլիոնանոց բանակ։ Սա առաջին բանաձևը։ Երկրորդ բանաձևը։ Ամեն մի հայ իր նվիրումով պետք է իր գործունեությունը ծավալի Հայաստանի համար, հայ ժողովրդի համախմբվածության եւ նաեւ հայ ժողովրդի համար կենտրոն հանդիսացող Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Այնպես ինչպես շատ-շատ լիբանանահայեր տարբեր ծրագրերի իրականացմամբ այսօր աջակցում են Ղարաբաղին եւ չեն թողնում, որպեսզի Ղարաբաղցիները կամ հայ ժողովուրդը զգան, որ իրենք միայնակ են, այլ զգում են այն տակ շունչը, այն տակ թիկունքը, որ սփյուռքահայերից ուղղում են դեպի Հայաստան եւ դեպի Արցախ։ Դրա համար յուրաքանչյուր հայ պետք է իր գործի զինվորը լինի եւ յուրաքանչյուր ղեկավար հայ կապ չունի բիզնեսում կամ տարբեր կառավարման ոլորտներում հասարակական գործունեության մեջ պետք է իր գործի նաև հրամանատարը լինի, իր անձնակազմի, իր ընկերների հետ միասին պատրաստ կանգնած լինելու Հայաստանի Հանրապետության շուրջ։ Սա երկրորդ բանաձևը։ Երրորդ բանաձևը կապ ունի հենց հարյուրամյա տարերիցի ցեղասպանության ազդեցության հետ։ Աշխարհում մեկ սփռված հայ ժողովուրդը այսօր օգտագործելով սփռված հայության հնարավորությունները, կրթության, գիտության, տեղեկատվության, առաջատար ժամանակակից տեխնոլոգիաների, ինչու՞ չէ նաև, ինչպես դուք շատ-շատերը դարձվում եք, նյութական, ֆինանսական հնարավորությունները պետք է օգտագործել, որպեսզի եթե Հայաստանը վերցնենք անվտանգության մի մեծ շրջանակի մեջ, ապա դեպի Հայաստան եկող այդ սպառնալիքները, վտանգները Հայաստան հասնեն շատ նվազ տկար վիճակում, որպեսզի հայ ժողովուրդը կարողանա այս մի փոքր լեռնաշխարը, որը որ մնացել է մեր ձեռքում, պաշտպանել եւ այն հասու դարձնել միայն ու միայն հայ ժողովրդին, հայ երիտասարդներին, ովքեր որ այդ ժայռերի վրա քայլելով պետք է ամրանան ժայռերի նման եւ այդ լեռների վրա քայլելով պետք է այդ լեռներից ստացած բուրմունքը դոպինգի նման շնչելով ամրանան հայկական այդ լեռնաշխարի վրա։ Սա այն խնդիրն է, որ այսօր մենք իրականացնում ենք եւ շատ-շատ անհատներ եւ շատ-շատ տարբեր կազմակերպություններ իրենց նպատակն են հերանկարային դրել Հայաստանի Հանրապետության այսպես անվտանգության ապահովում։ Եվ իհարկե 4-րդ բանաձևը, վերջին բանաձևը, եկան սպառնալիքները քչացրեցին դեպի Հայաստան, իմի հակառակ ուղղությամբ պետք է գնանք։ Այսինքն մեր Հայաստանի Հանրապետության ամրապնդման հզոր լինելով, իր հզոր բանակով, իր հզոր պետական կառավարման համակարգով
ինքը պետք է ընդլայնի իր ազդեցությունը տարածաշրջանում եւ երկրագնդի վրա։ Հողի առումով որոշ չափով մենք ընդլայնեցինք Արցախը ազատագրելով, բայց այսօր այս սկզբնական ժամանակահատվածում պարտադիր չէ հողի առումով, ազդեցության առումով, հայի հետ հաշվի նստելու առումով, աշխարհակահաղական տարբեր իրադարձություններում իր մեծ դերակատարությունն ունենալու նպատակով, որը որ հետագայում նաև հնարավորություն կստեղծի, ինչու՞ չէ, նաև երազել յուրաքանչյուր հայի երազածը մեծ հզոր Հայաստան ունենալու։